Ավածպետը գնում է Նիկոլ Փաշինյանի մոտ զեկուցման։ Ասում է, պարոն Փաշինյան, այս ամիս ես կալանավորել եմ 20 մարդ։ Ասում է, ախպեր, 20 մարդը ի՞նչ է։ Քիչ է։ Քիչ է։ Մեր ազգային անվտանգությունը սպառնալիքի տակ է, տղա ջան, ասում է։ Դու 20 մարդով էդի բան, ասում է, լավ, մյուս ամիս թեման չես փակի։ Հա, ասում է, մյուս ամիս կալանավորեմ 40։ 40 կա աճ, կա։ 20 դրական տենդենց է։ Դրական։ Այս ասում արա, բայց որ աչքին մի քիչ լավ երևամ, չբռնեմ մի 50, պլանը գերակատար եմ, էլի, մի 50 մարդ կալանավորեմ։ Մտես կալանավորում է, ու տենց էդ էլ աճը աճն է։ Հիմի կա աճ։ Ասենք անցյալ տարի Հայաստանում կար, ենթադրենք 5 քաղբանտարկյալ, հիմա կա 60 քաղբանտարկյալ։ Աճը ինչքան է։ Տեսանելի է։ 1200%։ Լուրջ, ես այդ թվերից լավ չեմ։ Ես տեղյակ եմ։ 1200%-ով աճ ունենք։ Տնտեսության մեջ այտենց աճ կա։ Չկա, բայց ԱԱՑ-ն ամենալավն է աշխատել։